Այսօր ես բարձրանալու եմ Մոսկվա Սիթի ամենավերջին հարկը, 90-րդ։ Այնքան բարձր ենք, որ ականջներիս մեջ խշխշում է։ Իսկ վերելակը ասելու չի ինչ արագ էր գնում, 70, 69 ու 1, ոնց։ Այստեղ այսենց առաքիչ տեսանք ու պատկերացրեք, մենք հիմա այստեղ ենք։ Լինելու է շատ հետաքրքիր պահեր, որը կտենաք վիդեոյում, ու ինչի համար ենք մենք вообще եկել այս գեղեցիկ տեսարան, ուղղակի նայեք։ Էսի շատ, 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 շատ գեղեցիկ ա ուղղակի։ Մի հատ այսպես 0.6-ով նայեք, որ տեսնեք, մարդիկ այսենց ուղղակի կետ են երևում, այսենց ուղղակի կետ, մլիկի չափ են։ Այդ ամեն ինչ եկեք սկսենք ամենասկզբից։ Իսկ դուք գիտեք, որ Մոսկվա Սիթի ֆաբրիկան աշխարհի ամենաբարձր շոկոլադի և պաղպաղակի ֆաբրիկան է։ Ու բոլոր այդ Մոսկվայի շենքերը իրար հետ 1000-ից շատ հարկեր են։ Պատկերացնում եք։ 0.6-ով նկարեմ, այն, այն։ Որ ես ուղիղ մի քանի րոպեից լինելու եմ, ասենք, այդ այ այնտեղ ամենաբարձր։ Լինելու շատ հետաքրքիր, որ հենց հիմա դիլայք ու բաժանորդագրեք։ Մի 3 հատ սրա հետ կպած նոր կլինի Բուրջ Խալիֆի նման։ Ինքը հեսա Գիրկորովն է ստեղ ապրում։ Ասում եք, էսի ճորոք է գնում։ Ստե կնոպկա չկա, մի հատ։ Ստե կնոպկա չես սխմում, էսի ճորոք է գնում։ Ես էսի քո ականջների մեջ, էս սամոլյոտի մեջ սկսեց, սկսեց։ Ոչ։ Այս կողմն է։ Արա մեկ ընտեն, արա մեկ ընտեն։ Արի այս կողմ։ Շատ թույլ, օրո, սկսում է։ Այ մոտ մի քիչ փակել է։ Ասեմ արագ ենք։ 90 этаж լսեցիք։ Պատկերացրեք։ Կամերայով вообще մարդիկ չեն երևում, բայց որ ընտեից նայում ես, մարդիկ այսենց ուղղակի կետ են։ Մլիկի չափ են, լուրջ։ Ուղղակի անվերջ կարելի էր դիտել այս տեսարանը, բայց այս վիդեոն չի կարող լինել այդքան երկար։ Դրա համար մի քիչ կարագացնեմ։ Կեսից շատ ժամանակ ուղղակի ցույց եմ տվել այս սիրունությունները, բայց հիմա սաղ կտրելու եմ, որովհետև նույն բան։ Նայեք ինչ լուսին է, որ ստեղ նստենք։ Հեսա սաղ կլի, սաղ կլի հերթականությամբ։ Ինձ շատ դուր եկավ, շատ գեղեցիկ է, սրանից լավ սիրուն բան։ Ես պատկերացրեք էսի Բուրջ Խալիֆան։ Ստեղ մենք արդեն անում ենք սենց ինչ-որ հետաքրքիր բաներ, ես սենց կկտրեմ, կկտրեմ, կարևոր պահերը կդնեմ։ Լցնում եմ մեջը սուխոյ լյոտ։ Եթե գալու ես Մոսկվա, անպայման արի և վարձեցի ստեղ, հաստատ չես փոշմանի։ Այս վիդեոն ես չգիտեմ ինչքան երկար կլինի։ Այս կողմից ավելի սիրուն։ Այս կողմից գլուխս մի քիչ։ Մենք ամենավերջին հարկը, սա 90-րդ հարկն է, սրանից բարձր չկա։ Մի հատ նստենք, հանգստանանք, Կարի։ Նայեք, սա ճոճորվում է։ Գնամ ուղղակի հելը չեմ։ Հա, հա, մոռացել էի ասել, դե ինչքան ուզում ես կարելի է պաղպաղակը վերցնես։ Այս վիդեոյում կտեսնեք, թե ինչքան եմ։ Այս, պատկերացրեք, մենք հենց հիմա այստեղ ենք։ Այս կրիշի բան լինի, վերտալյոտի համար, որովհետև մեջտեղը սենց քառակուսի է նկարած։ Ում կողմ երևում է թե չէ, բայց այնտեղ ենք սամոլյոտ է գնում։ Սիրունից եմ ներքո, կարդամ ձեր կոմերը։ Կարծես է, որ դուք ինձ նոր կոմեր եք գրել, հեսա ես կարդամ հերթով վիդեոյի մեջ։ Ում կյանքով կուզեիր ապրեմ 24 ժամ իմ Մեսի կար կոմեդի։ Okay։ Հետո դու ամենալավ բլոգերն ես։ Սիրուն ես, ըղ, մեկից գեղանում ես։ Լուրջ չգիտեմ ումից եմ գողացել։ Արի աստան իրար հետ ֆուտբոլ խաղանք, okay։ По нашим рейсам. Но так как у нас традиция расширяется, и, соответственно, Մենք որ ճամբարում էինք, այս երգն էր։ Մեկ էլ աստղերից գողանամ, քարտեզ։ Собрались здесь, приготовились и дуй. Вот так, и. Молодец. Вот так. Իմը շատ է, չէ՞։ Օրհնենք փորձելու։ Если его резко вдохнуть, то можно получить скриншот. Скриншот, знаете, что такое? Самое главное, угадайте, чем пахнет. Պետք է գուշակենք ինչ է հոտի։ Попробуйте, что Բարդ ոնց էր։ Արա, ես սենց սոկ եմ խմել։ Սա անգամները արդեն ես չեմ ցույց տա ոնց ենք այդ ամեն ինչը անում, ուղղակի ոնց եմ ես այդ ջնջում, որ վիդեոն չլինի շատ երկար։ Громко похлоп. Ես չեմ կարա չասամ, ասում եմ, եթե այդ գազիրովկան խմես, դու կդառնաս աշխարհի ամենախելացի մարդը։ Խի ես, ես շատ չգիտեմ։ Լավ, տեսնենք ինչ է անում։ Լսեց, մանուշակագույն ենք անում։ Մեջը, սպասեք, տեսնենք։ Մեր ականջների մեջով անցնելու է։ Ականջներից մոզգ է գնում։ Без воды. Аккуратно берем только пузырь. И давайте громко похлопаем друг друга. Все молодцы. Ну что ж, друзья мои, Վերցրել եմ։ Ես սրանից ուրիշ նկար չէի տեսել, հələ իմ նկարները չեք տեսել։ Нестандартная проба. Скриншот. Принцесса. Попробуй. Чем пахнет? Попробуй. Այս անգամ ուժեղ ոնց որ արեցի։ Ինքն թույլ էի արել։ Давайте громко похлопаем друг. Получается. Если я зажму пальцем, как работает давление, это пробка головы. Մեր ականջների մեջ, բայց էսի կարմիր է ու փաստորեն ուրիշ համ է, այսպես ասում էին իմինը, բայց չէ, այսինքն էս դեղինը արդեն ծերամիսուի համ էր, այն վաղ ինչ որ արեշակ էր։ Մենք պահեցի։ Увидеть в нем то, чего вы так сильно желаете. Нет, сидим на месте. Увидеть в нем то, чего вы так сильно желаете, и связать Քունս տանում էր, որովհետև շատ լավ հեքիաթ էր։ даже там, куда туман не пришел. Ես չեմ քնած։ Տաք էր։ Շատ ենք արդեն հոգնել, ուզում ենք գնանք տուն, բայց բայց մոտ ավելի գեղեցիկ է ու մենք այդ գեղեցկությանն ենք սպասում։ Займемся там место, следующее место по высоте на Москва-Сити. Երկու հատ էի ուտում, որովհետև մաման չուզեց։ Անը արդեն 1000 միլիարդ 200 անգամ արեցիք, հասկացանք, ոնց այդ մարդը չի օգնում նույն բանը անի 1000 միլիարդ անգամ։ Նույն մութ է։ Այդքան մութ չի, բայց չգիտեմ կմնանք թե չէ, որովհետև արդեն օգնենք, մենք շուտ եկանք, եթե մենք չենք մտածում, որ սենց ուշ կմտնի, հա համար է, գիտեմ, որ ուշ է մտնում, բայց որ սենց չենք մտածի։ Կապուտ տեսանք, չտես։ Շատ ուշ ես գալի։ Ստեղ գրած ընտրեք ձեր հարկը, ընտրում ես առաջին ու վերջ, սպասում ես։ Pardon. Pardon. Այս ֆրանցուզ գիր։ Դե գրում է, ականջս էլի բռնեց։ Քիչ արի, քիչ արի։ Էս ինչ եղավ։ Սա ոնց որ օ, ականջներս էլի բռնեց։ Ինձ կամս կնշնում ենք։ Այս այս ամենասիրունն ասեք։ Մի ասելու ես Uncharted-ն է։ Մեկ էս խանութի անունը Սլիպայ կուրիցա է, ու մեջը ոչ մեկ ուղղակի չկա, մենակ աշխատողներ են։ Ա, պանդան, ա։ Դե պանդա։ Արա, ուղղոնը ճաշկիր։ Ինչ հեռու էր այս Roblox-ը, հիմա եկել ենք։ Մի հատ այդ KFC այդ մեծերից առնենք ու տենց բաներ։ Փակ այն, ոնց մի հատ շոթկեներ ա մի քիչ ասեն Դե ինչ բոմբը դրակեց ունետ նշան, որ բոմբ վիդեոն վերջացավ։ Դրեք լայք, բաժանորդագրվեք ալիքին ու սպասեք ավելի հետաքրքիր վիդեոներին։ Հաջողություն։